Մարդկանց մոտ պետք է աչալուրջ լինես, միշտ ոտքի վրա և սուրը ձեռիդ, որ քեզ չլլկեն, քեզ չհոշոտեն, թե բարեկամդ և թե թշնամիդ։ Եվ ո՞վ են մարդիկ, աղվեսների հոտ, եսամոլ անհուն, ուրացող, մատնիչ, աղքատության մեջ քծնի, վաճառող, թշվառության մեջ վախկոտ, դավաճան, ծանոթ շները չեն հաչում վրադ, ծանոթ մարդիկ են հաչում քո վրա, ապիրատ աշխարհ, ուր հզոր ոսկին դարձնում է գողին ազնիվ, բարեհույս, ապուշին հանճար, վախկոտին կտրիճ, տգեղին չքնաղ և պոռնիկին կոյս։ Ահա մարդը միշտ պատկերը Աստծո, սակայն իրապես վիժված շեյթանի։